Ինչ խնդիրներ կարող են առաջանալ Բաքվում պահվող հայ գերիների համար Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Բաքվի գրասենյակի փակումից հետո։ Ինչ վտանգներ է պարունակում միջազգային ատյաններում հայցերից հրաժարումը։ Որքանով է վտանգավոր պետական մակարդակով գերիների հետ կապված եզրույթների փոփոխությունը։ Այս եւ այլ խնդիրների վերհանմանն էր ուղղված Civilnet-ի կազմակերպած քննարկումը Բաքվի գերիների խնդիրը, մարդու իրավունքներ եւ քաղաքականություն խորագրով։ Կարմիր խաչը Բաքվում պահվող հայ գերիներին վերջին անգամ տեսակցել է հունիսին։ Ադրբեջանական իշխանությունների պահանջով սեպտեմբերի սկզբից Կարմիր խաչի գրասենյակը Բաքվում դադարեցրեց իր գործունեությունը։ Ստացվում է, որ ըստ էության որևէ անկախ մշտադիտարկման հսկողության process չկա։ Ավելին, Ադրբեջանի օմբուդսմենը դա այն մեխանիզմը չէ, որի վրա կարելի է հույս դնել, վստահ լինելով, որ կայցելեն ու կարձանագրեն խնդիրները, եթե դրա կարիքը լինի։ Բանախոսների խոսքով գերիներին Բաքվում այցելելու այլընտրանքային մեխանիզմներ կան, սակայն դրանք կարող է գործի դնել հենց պետությունը ավելի մեծ արդյունավետության համար։ Դրանց թվում են հյուպատոսական ծառայությունների ու ԵԱՀԿ-ի մոսկովյան մեխանիզմը։ Հայաստանի Հանրապետությունը կարող է դելեգացնել իր իրավունքը Ադրբեջանում հավատարմագրված չեզոքություն ցուցաբերող որևէ երկրի եւ միջազգային պրակտիկայում էլ բազմաթիվ են դեպքեր, երբ այդ իրավունքները իրացվել են միջնորդավորված, օրինակ Ամերիկա-Իրան հարաբերություններում հանդես է եկել Ալժիրը։ Եվ մի մեխանիզմ կա, որի մասին մենք խոսում ենք, դա ԵԱՀԿ մոսկովյան մեխանիզմն է եւ սա հնարավորություն է տալիս մարդու իրավունքների վիճակը հասկանալու, փաստագրելու եւ ԵԱՀԿ-ին զեկույց ներկայացնելու նպատակով ձևավորել խումբ, որը այցելության միջոցով դիտարկելով վեր կհանի խնդիրները։ Խաղաղության համաձայնագրի վերջնական ստորագրման համար Բաքուն մշտապես առաջ է քաշել միջազգային ատյաններում հայցերից հրաժարվելու հարցը։ Բանախոսները շեշտեցին, որ միջազգային հայցերը առանցքային կարևորություն ունեն գերիների իրավունքների պաշտպանության հարցում։ Երբ որ դու միջազգային դատական գործընթացները հանում ես, կոպիտ ասած, ամբողջ հավասարման մեջից, այսինքն հանում ես ընդհանուր ամբողջ պատկերի մեջից, մնում են Բաքվի դատավարությունները։ Ակնհայտ է Բաքվի դատավարությունները շարունակվելու են, ակնհայտ է, որ միակողմանի ճշմարտությունը պարտադրվելու է։ Իսկ այդ միակողմանի ճշմարտության պարտադրումը շատ կարծում եմ այդքան լավ հետևանքներ չի ունենում նաև երկարաժամկետ կտրվածքով։ Քննարկման թեմաներից մեկը խաղաղության պայմանագրի ստորագրման ազդեցությունն է գերիների հարցի վրա։ Արդյոք պետք է լուծել գերիների հարցը նոր գնալ խաղաղության, թե խաղաղության համաձայնագրի ստորագրումից հետո այդ հարցը ավելի հեշտ կարող է լուծվել։ Մարդասիրական խնդրի լուծումը պետք է ցուցադրվի որպես խաղաղության վերականգնման, վստահության վերականգնման միջոցառում եւ դա փոխի հասարակությունների ենթագիտակցությունը, հավաքական ենթագիտակցությունը։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի իր ելույթում խոսելով գերիների մասին օրերս հայտարարեց. կարևոր է անազատության մեջ գտնվող անձանց խնդրի հասցեագրումը։ Ինչ են մտածում իրավապաշտպանները եզրույթների փոփոխության եւ իշխանությունների հռետորաբանության մասին։ Ավելի մտահոգիչ է հասցեագրել բառի շատ չեզոք, ոչինչ չասող բառի օգտագործումը, որից որ դու չես հասկանում պահանջ ունես պետությունը այդ անձանց վերադարձնելու վերաբերյալ թե ոչ։ Ու եթե Հայաստանը չունի, ով պետք է ունենա, ոչ մեկին հետաքրքիր չէ։ Օրինակ Հայաստանի Հանրապետությունում կալանավորված կամ դատապարտված եւ օրինական պատիժ կրող անձինք բոլորը անազատության մեջ գտնվող անձինք են։ Արդյոք մենք չպետք է խոսեինք այդ անազատության բնույթի մասին, համարձակորեն նշելով, որ անազատության մեջ գտնվելը ապօրինի է, ոչ օրինական է։ Իրավապաշտպանները համակարծիք են, Բաքվում պահվող հայ գերիների հարցի լուծման համար պետք է անընդհատ պայքարել իրավական ու քաղաքական հարթություններում։ Հետ քաշվելով իրավական դաշտից, Հայաստանը նահանջում է այն խաղադաշտից, որտեղ հաղթում էր։